Բարև ձեզ, մի քիչ կանուխ եմ լայվանում, որտեվ հետո տենց որոշ գործեր կա։ Բարև ձեզ, երևի լայվս այսպես ասած շատ են չէ սիրում ասել, դրսից նայողները, դրսից չգիտեմ ինչ ես կոմենկում, բայց երևի թե իմ դեպքը մի քիչ ավելի տարբեր է, որովհետև այս երկիրը, որտեղ ես եմ նույն մարտահրավերները ավելի մեծ մասշտաբի դիմակայում է, արդեն 7 ամսից ավել է Հունաստանի ողջ բանակը մշտական պատրաստվածության մեջ սպասում է թուրքական հարձակումների, անընդմեջ իրականացնում են նոր դիվանագիտական հարաբերությունների ձևավորում այնպես, որպեսզի ստացվի հակաթուրքական կոալիցիա, ամեն կերպ գործարկում է ողջ հունական սփյուռքը ԱՄՆ-ում լինի, Ավստրալիայում լինի, թե Բրիտանիայում լինի, թե Ռուսաստանի Դաշնությունում լինի, որպեսզի մաքսիմալ հնարավորությունների չափ կարողանան ծառայեցնեն հայրենիքին եւ որևէ պատերազմական գործողություն, ռազմական գործողություն տեղի չունենա Հունաստանի տարածքում։ Շատ եմ կրկնել, որ հայրենիքի պաշտպանությունը այստեղ սկսվում է ցանկացած հայտարարություն, ցանկացած թուրք իշխանավորի կողմից անմիջապես շատ ավելի մեծ թափով, շատ ավելի խստությամբ, քան թուրքական հայտարարություններ, դրանց պատասխանելով ոչ մի բան անպատասխան չի մնում։ Մեզ մոտ մենք 3 գիշերը փաստորեն եղել է հետաքրքիր սադրանք, եւ մեր կապի կամ պաշտպանության նախարարությունը կամ թուրքերի պաշտպանության նախարարությունը այսօր առավոտյան ինչ որ լուր է տարածում, որ դա տեղեկատվական քարոզչական սադրանք է։ Ես նույնիսկ տեսնում եմ սադրանք այս բանաձևի մեջ։ Սա հարգելի պանայի եթիմներ, ոչ թե քարոզչական կամ տեղեկատվական սադրանք է, այլ սա թուրք բանակին հատուկ որոշակի տակտիկա հետապնդող սադրանք է, որը պորտալարով կապված է այսօրվա ադրբեջանցի այն պաշտոնավորի հայտարարության հետ, որտեղ ասված է, որ հաջորդը պետք է լինի Հայաստանը, որ Հայաստանի դեմ են պատերազմի գալու, քանի որ Ադրբեջանի սահմանները ապահովագրելու համար իրենց հարկավոր է 20-ից 30 կիլոմետր խորության բուֆերային գոտի Հայաստանի տարածքում։ Այս ձեր սաղ թավիշի, սաղպանայում, ագնայում, ածեում բերնգած, այդ երկու ծեով իսկականից անասուն ուղեղից թավիշ դեբիլների, բոլորին, ովքեր եկան իշխանության, ասելով, որ այդ 7 շրջանները մեզ պետք չեն, ձեզ խաբել են չեր նախկինները, ինչ անվտանգության գոտի, հեսա մենք խաղաղասիրաբար, կնախապատրաստվենք, փամփուշտի զարտերով թուրքերի հետ չգիտեմ ինչ կանենք, ու վսյո, այդ կտանք այդ հողերը սաղդ կապրեք չաղ ու բախտավոր, իսկ ես ասում էի, որ ոչ միայն ես, բայց ես հատուկ շեշտում էի Թուրքիայի հետ Ադրբեջանի մերձեցման ամբողջ վտանգավորությունը, որովհետև մենք արդեն թուրքական բանակի հետ գործ ունենք, սա սահմանազատում չի, Երևանում քնածներ, որովհետև ամիսներով 27 տարի ոչ ոք չի պատասխանել ոչ մի թուրքի հայտարարության, չի պատասխանում այսօր ԱԳՆ-ն, չի պատասխանում պաշտպանության նախարարությունը, սա քարոզչական սադրանք չի, սա նույն տակտիկան է, ինչպես որ Սիրիան գրավելիս, ինչպես որ Լիբիա ներխուժելիս, ինչպես որ Իրաք ներխուժելիս, որը հիմա էլ կատարվում է այս պահին, որ ես խոսում եմ, երեք միևնույն ժամանակ, որ եղել է Արցախում, եղել է նաև նշածս այդ կետերում։ 100 անգամ եմ բացատրել, ինչ քարոզչական սադրանք, պանայում նստած եզի հայվաններ։ Դուք
Դուք չունեք վերլուծական կենտրոն, դուք անասուն եք արա։ Սկզբում գալիս է թուրքական բանակը, ձևացնում, որ հաշտություն է կնքել, խաղաղը ինքն իրան չգիտեմ ոնց է պահելու։ Տնգլ նստում են բոլորը շատ էսպես շքեղ հոթանավներ, գնում են շատ շքեղ քաղաքներ, շքեղ հյուրանոցներում, հանդիպում են շքեղ առիթներով եւ շքեղ ստորագրություններ են դնում եւ խոստանում են շքեղաբար, որ իրանք շքեղ խաղաղություն են պաշտպանելու։ Այդ սաղ ինչ որ ստորագրել են Իրանը կամ Ռուսաստանի Դաշնությունը կամ Եգիպտոսը կամ Էմիրատները կամ Իսրայելը կամ Հունաստանը կամ Իտալիան կամ չգիտեմ ելով կա Ֆրանսիան Թուրքիայի հետ հաշիվ չի, մենակ Բրիտանիայի հետ իր ունեցած պորտալարն է հաշիվ, որից որ մի քանի միլիարդանոց նոր ազատ առևտրային համաձայնագիր են կնքել իրար հետ։ Մնացած ոչ մեկ չի հավատում, հենց ստորագրում գնում են տուն, սրազու զանգում են տազազենքեր են առնում այդ երկրները։ Թուրքը, որ խոսում է խաղաղությունից, պատրաստ եք պատերազմի, ու ինքը չի սպասում է ամառը հարցակվի, որ չեմ նայում մարդիկ ասում են, պատերազմը գալուս է, չգիտեմ երբ, չի գալիս երբ, գալիս այն ժամանակ, երբ որ սաղի ուղեղը խոտ է, համաձայնագիրը կնքում են, գալիս են, ասում են, SSS խմբերը, իրանք թող զենքերը վայր դնեն, թող հանձնեն իրանց գեներալներին, իրանց ղեկավարներին, զենքերը վայր են դրվում, ղեկավարները հանձնվում են, ոչ մի բան չի մնում, իբրև թե պետք է հեսա, ճամփեքը կառուցելու են, տրուբեկը քաշելու են, հազարատ գրզոյա ծնվելու, 15 լվիկա ծնվելու, գրողոսով ջանդամա ծնվելու, լևորի պես եզյանասուները հելնելու են թուրքական պարեն, հելնելու են հրեական պարեն ու ասեն, օй, տեսեք, մենք սաղս ինչպիսի խաղաղասեր ես կոմենքով, ու երբ որ դու զենքերդ վայր ես դնում, ինքը բերում է սադրիչներ, հայկական համազգեստով, հայկական չգիտեմ ինչերով, Սիրիայի դեպքում քրդական, սիրիական բանակի համազգեստով, և կազմակերպում է սադրանք, նրանք կրակում են իրենց զորքերի ուղղությամբ, թուրքական, թուրքերը ասում են իրանք սպանեցին մեր ինչ զինվորին, վսյո, մեր անվտանգությունը սպառնալիքի տակ է, հենց հիմա գնում են կռիվ, ոչ մեկի չեն կարող սպասել, որովհետև եթե մենք թողնենք այս վիճակը, ոչ մեկի, այսինքն իրանք մեր ընդդիմության, ազգային ժողովում նստած ընդդիմության, այն մյուսների պես չեն, վայ մի հատ ՆԱՏՕ զանգեք հարցրեք, վայ մի հատ ԵՄ զանգեք հարցրեք, վայ մի հատ էլ հանդիպենք, այս տնանք, բայց ինցիդենտը ինչի է եղել, այս կոմենքոն ոչ, միանգամից գնում են, միանգամից ողջ ճակատով գնում են, գնում ու մտնում են ու Սիրիայում էլ են 30 կիլոմետրով մտել սկզբում հետո մի հատ էլ են 30 վերցրել, Իրաքում էլ են վերցնում։ Բայց դա թուրքը, ձեզ է սպասելու թուրքը, թուրքի լիրան ընկած է պլինտուսից ներքև, միակ բարձրացնելու ձևը ձեր նման հիմաների ուղեղներ խաշել ուտելն է, հում ուտելն է, չի խաշում, արդեն խաշելու ժամանակ չկա։ Ձեր պուլսն է ստուգում, ուտենում է, որ մեռած է հայը։ Տան դուրը ծեծում էր, պատասխանող չկար, դրան բռնակը ջարդեց մտավ, ոչ մեկ չկա, լույսերը վառեց, վրոզի ինչ-որ մարդ մուրդ կան, սաղ զոմբի են, սաղ ընգած են, լոշված են, մտավ, սկսեց տան եղած չեղածը թալանել, նստել են ազգային ժողում, չգիտեմ ինչ են քննարկում, պնան են ասում, սա քարոշչական սադրանք է, ոչ, սա պատերազմը լեգիտիմացնող սադրանք է, և շատ հետաքրքիր է, որ Իրանում ավելի մտահոգ են այս ամենի հետ կապված, ես միայն իրանական լրահոսում եմ տեսել, Miran News-ում, որտեղ գրված էր, որ իրենց տվյալներով, իրենց հետախուզության տվյալներով, Իրանի հետախուզության տվյալներով, ադրբեջանցիները փոխհրաձգության մեջ են ներգրավել այլ ադրբեջանցի զինվորների հետ, որտեղ նրանք նկատի ունեն այդ սիրիական սցենարը, որտեղ այդ նույն սցենարով այսօր Թուրքիան եւ Իսրայելը հրահրում են Սիրիայի հարավը, որտեղ հյուսիսից արդեն մտել են, մնում է հարավից մտնեն։ Եվ վերջապես Հեղափոխության պահապանների կորպուսի գեներալն է, որ գնում է Արցախի այդ սահմանները վերադիտարկելու, այսօր ամբողջ օր այդ գործով են զբաղված եղել։ Որտեղ այդ աննասուն պնեի հայվան ձակը, ինչի Սյունիքում չի։ Ինչի երեք Պետրոսի չգիտեմ որտեղը մտած փոխադարձաբար իրար չգիտեմ որտեղն են եզյանասունները, ինչի Սյունիքում չեն։ Ինչի այսօր ազգային ժողովում պատգամավորները նստած են ու ես տեսնում եմ դուք լրահոսս լցրել եք իրանց կլիպներով, վիդեո կլիպ եմ նայում ես։ Աննասուն էշացած քնած ազգի վիդեո կլիպ եմ նայում, մեկը չասի նեղանում եք այս բառերի, ձեր հետ ուրիշ բառով չի կարելի խոսալ։ Ինչ կարա ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն բացատրի, ինչի է ինքը նստած պարլամենտում հողը վաճառող անասունի հետ,
Եթե այդ անասունը կապիտուլյանտ է ու լիգիտիմ չի որպես այդպիսին։ Ինձ կարաք ասեք, դուք ինչի եք իրանց կողքը նստած։ Ինչի ես առավոտյան հրաշալի ստարտ ունեցած ցույցը դիտելիս, վերջապես տեսնելով ճիշտ գործողություններ, ճիշտ հարձակումներ եւ այլն, մեկ էլ հետո կամերան մտնում, հա, սիրուն։ Մտնում է պարլամենտ ու բոլորը սկսում են քննարկել Նաիրա Զոհրաբյանին ինչը մանդատից են զրկում, ինչից են զրկում։ Նաիրա Զոհրաբյան ջան, ես ձեզ հարգում եմ, այն մյուսներից ծաղիդ հարգում եմ, ինձ կարեք բացատրեք։ Երբ որ թուրքը այսօր առավոտ ասում է ես Հայաստանի վրա եմ գալիս, ամեն ինչ անում է, ցույց է տալի, որ գալիս է Հայաստանի վրա, ու թուրքը մտնում է Սյունիք, ու թուրքը առաջ է գալիս ուղղակի կայծակնային արագությամբ, ինձ կարեք ասեք, ձեր մանդատը вообще ինչի համար է, ինչի է թեման ձեր մանդատը։ Ես ստեղ չեմ քնում, հասկանում եք, մենք ստեղ, որովհետև ես դա տեսնում եմ, թե որպես մասնագետ, թե որպես այ ու թե որպես դրսում ապրող այ, որ մենք մեծամասնություն ենք, եւ մենք ամեն ինչ ենք արել, ողջ սփյուռքը ամեն ինչ է արել, որ մենք այդ պատերազմը հաղթենք, եւ այդ բջջեն մսխում է այդ անասունների պարլամենտը, այդ աբսոլյուտ անասունների պարլամենտը։ Ես ինչի եմ տեսնում, իմ Facebook-ի ընկերներ ջան, ես ինչի պետքա տեսնեմ, ինչ ասեց Լուլուն, ինչ ասեց են անասունը ում պապա Արցախը իբր թե 41 թվի Ղարաբաղ էր պաշտպանում, իրանք անասուն են, հողատու եթիմ են, արա, դուք եք դրան շեյր անում։ Խիսաղազգը ոտի չի, Սյունիք չի, թուրք չեք գյուլում, արա, դուք ինչով եք զբաղված։ Ռուսն է մեղավոր, թե թուրքն է մեղավոր, թե ձեր անասունությունն է մեղավոր, արա։ Սյունիքից Երևան չի մտնելու, այդ 30 կիլոմետրերը էդ է որ տվել է ձեր կոկոլը, ու հավես չունեք խոզի բդով եք զբաղված, այդ 30 կիլոմետր էլ Հայաստանից թող մտնի, թող վերցնի, այ անասունն են, ատե թուրքը ապրացնելու, սան այդ սիրիական 30 կիլոմետր որ վերցրել է, արդեն ատե թուրքը ապրում, թուրքական դրոշ է, թուրքական փող է, թուրքական բանկեր են, թուրքը ռեսուրս է գողանում, ինչին եք սպասում, ինձ կարա մեկը բացատրի, ինչի հենց հիմա ցույց չկա քաղաքում, ինչի այդ անասուն լակոտների ոտի տակ չեք գցել, ինչ ոստիկանում եք դուք պաշտպանում, արա, թուրքին պաշտպանող ոստիկաններին ով է բարի տեղ դնում, կամ հիմա դատախազությունը կամ չգիտեմ ինչը, պետք է այս փաստերի հիման վրա գնար ձերբակալել, չի կարա ձերբակալի, թուրք դատախազա, թուրքը գծի է սասուն քո թուրք տիրաշ մայրի կարա, Այս ինչ վիճակի եք, հասես ինչ կտծրած եք դուք, այս ինչ եթիմ երկիր եք սարքել։ Որն է ձեր պրոբլեմը, ինչի եք դուք պարլամենտում նստած, ինչի է որևէ մեկը, որ իրան անվանում է անդիմություն, ինչի է նստած թուրքի միջլիսում, այդ ինչ գիտեք, որ մենք չգիտենք, այդ ինչին եք սպասում, որ իրանց խիղճ արտնանալու, արժանապատվությունը առաջալ, չգիտեք ինչ է լինելու, Վատ է կարա, հիմա էլ բանա գալի, պրտե օնիկին կանչում են Մոսկվա, են ինչին կանչում են, գրող ուստեր ջանդամիս է կանչում Մոսկվա։ Այդ պադուշկա է մենք գլխի տակ, սիլավիկի ընդեղ չգիտեմ ձյադեր, ընդեղ չգիտեմ ինչ է, դուք կտսրած եք, չգիտեմ ինչով եք մտացում։ Վաղը Թուրքիայի արտգործնախարարը, ռուս արտգործնախարարը, հետ նստել է Ղարաբաղ խոսա, կտսրած եք դուք արա, վատ եք, Այսինքն հանեք ես չուլու պալասին ես թրքիր բազարի լավ կեքեցի չդը տնտեսության նախարար կոչվածի հետ միասին, այդ լակոտ հայվանների հետ միասին, հանեք իրաց ցավազրկեք իսկականից իրաց դարդից իրանց է պրգեք, հանեք ռատ անեք ծրեք չորտվայի մացրի, ինչ որ մեկը Ռուսաստանում կամ չգիտեմ որ երկրում ասելու է վայ ոչ լիգիտիմ քայլերի դիմեցի, կոդու կտծրած չեք արա, տղամարդ չի մնաց է մի հատ հավաքեք ես կուշկին, Տանեք նստացնեք մի հատ սիրուն դատավարությունով, թող նստեն սիրուն պատմեն, թող սպառնան մեզ, ինչպիսի դաժան դատաստան ենք մենք տեսնելու, իմ քայլական պատգամավորը, իրա ուժով, իրա կուսակցությունով, Արցախը հայաթափած, Արցախը հանձնած, Արցախցու անվտանգության սաղ գոտին թուրքին նվիրած աննասունի ծնուն լակոտը, հելը լամբյոնից ասում է դատաստան եք տեսնելու, այդ ես եմ դատաստան տենալու, այդ չրզկված քուչի պալաս, ով այդ լակոտի անունը չունեք, արը չենք է կարում անուններըտ հիշենք, արը չեք ամաչում դուք, կոկոլը իրանց սպարնացել է, դրա մար չեն կարում մանդատը վայրդը, դուք թքեմ ձերերեսին է ձեր, կոկոլը թող նա Ալիևին սպարնարա, ինչի Ալիևին չի սպարնում, Որտև նույն փողը, որ ինքը զղտկվում է, այդ նույն փողից կես պարքևա վճարատը դու ես զղտկվես։
Այնքան է զղտկվել է թուրքական փող, արդեն արունը թուրքերեն է խոսում։ Թուրքական բան է անում, շրջանառություն է արյա։ Թերքի նոկեր դարը շուն պալասները դրել եք պատից վրա, ինչքան ընդիմադիր, չգիտեմ մտեղ, ինչ եք դրան շերանում, արա։ Ես ինչի պետք է դրանց ռոժերը տենամ, այսինչ այսպես պատասխանեց Նաիրա Զորաբյանին, այնինչ իմ քայլական պատգամավորը սպառնաց ԲՀԿ-ի այսինչ պատգամավորուհուն, որտեվ ինքը եզի տղա է, վաու, ու այդ նորություն, հա։ Երբ որ Օսմանները գրավում էին Բյուզանդիան, բոլոր ուղղափառ եկեղեցիները իրանք բազարի մեջ էին։ Իրանք մարդը, երբ որ քրիստոնյա է եւ իր հավատքը եւ իր աղոթքն է ուզում արտահայտի եւ այլն, շատ սրբեր պետք է լինեն, նոր սրբեր պետք է ընդունեն, թե չէ։ Իկոնաներ պետք է ընդունեն, թե չէ։ Իկոնան ինչպես պետք է նկարված լինի։ Այս բազարների մեջ էին։ Թուրքը եկավ սաղի հարցերը լուծեց, ասեց ոչ քեզ իկոնա, ոչ է քեզ աղոթք, ոչ է քեզ եկեղեցի, ու вообще եկեղեցու մեջ ինչ կա ոսկի, իկոնա, խաչ, Մաճեսյանի, սաղ իմն է, հելաքստուց։ Այդ է թուրքը։ Հիմի ձերն է։ Թուրքը եկե մտել է երկիր, դուք ասում եք, օй, Նաիրա Զորաբյանի զրկում են էս ինչից։ Այն ինչը urges ինչպես է, ասում է, որ պետք է դատախազը գնա ու չգիտեմ ինչ անի։ Այն ինչը ասում է, չգիտեմ ինչ, որտեվ իրանք ապրում են իրանց արևին, իբր թե սա ժողովրդավար հասարակություն է, իրանք յանում թե պետություն են, իրանք յանում թե գործիչներ են, ու իրանք այդ ժողովրդավար պետության գործիչներ որպես յանում թե, վարում են յանում թե քաղաքակիրթ, յանում թե ինչ որ տենց բան, ակցիաներ ու եսի ինչեր են, դուք գիժեք։ Ես չեմ ընդունում եմ վարկածը, որ օй, մերոնք պարտիզանական ու չգիտեմ ինչ, թուրքը հստակ քաղաքականություն է վարում, ինչպես որ Սիրիայում, ռուս խաղաղապահներին հանի որպես ոչ լեգիտիմ, շարունակի Ամերիկայից Իրանին գցի, օղակի մեջ Իրանը դաժե եթե ուզեն ինչ որ բան անել, մենա ոչ մի բան չկարողան անել, ռուսն ու իրանցին իրար հետ կապը կտրում են, որտեղ այտենց մեր մոտ նստածում են, իրանք ժողովրդավար հասարակություն են, ընդդիմադիր 17 կուսակցություններ իրար հետ ընդդիմադի բան, քաղաքակիրթ բանավեճի մեջ են ընդգրկված, քաղաքակիրթ ակցիաներ են անում, քաղաքակիրթ չգիտեմ ինչերով, ու տենց պատրաստ էր այսքան օր, այսքան ամիս, այսքան չգիտեմ ինչեր անել։ Ինչ քաղաքակիրթ։ Դուք ունեք այդ քաղաքակիրթի շռայլությունը։ Եթե ռուս խաղաղապահին հանեցին ու եկան ու մտան, պրոստը մտան, ոնց որ մտան Սիրիա ու 6 ամսվա մեջ 950,000 հոգու տեղահանեցին կամ կոտորեցին։ Դուք այդ ինչ լոքշի տեսանկյունից եք խոսում։ Դուք այդ ում ազգային ժողովն եք ներկայացնում, որ ազգի ժողովն եք ներկայացնում։ Դուք ինչի բունտը, պարլամենտ չեք տեղափոխում, հարգելի բկը, լավ որոշեր եք ձև տալ գործի եք գնում։ Շեֆը չի թողում, շեֆի հետ ինչ պրոբլեմ, ձեր հետ ինչ պրոբլեմ կա вообще։ Չեք կարում, բոլորովը դուզ գաք միասին։ Թե պաշտոնն է կարևոր, չկա պաշտոն, չի լինելու։ Մենք հիմա պատերազմական վիճակի երկրում ենք ու ոչ մի ձեզ չի հարցնում է, երբ է թուրքը գալու։ Մի հատ մի դրեք ձեզ մակունցի տեղը, մակունցը աննասունի ծնունդ է, ես քեզ ասում եմ աննասունի ծնունդ, թուրք եթիմ աննասուն։ Ասում եմ մակունցը յանեմ թե բան է արել, դատի գործ է բացել Գառնիկ Իսագուլյանի դեմ, որտեվ իր արժանապատվությանը վնասող չի, то есть թուլի ձակ, աննասունի ծնունդ։ Ես մի ամբողջ հանգամանալից լայվ է յարել դերևս տավուշից առաջ, բացատրելով ոնց է դուրքը գալու Ադրբեջանի հետ, այսպես բաշիկ երդ մպրոշտի մտնի Հայաստան, երկուսով ուտեն, ու դու դրա հաջորդ օր ասել էիր, որ Թուրքիան պատերազմի դեպքում, Ադրբեջանի հետ պատերազմի դեպքում, Թուրքիան Ադրբեջանին չի օգնելու, այդ մենք ես պետք է դատի տանք քո տիրոջ մայրիկը, մի հատ իմանանք, այդ որ մի Թուրքիան է քեզ այտենց գաղափար տվել, ինչի վրա հիմնվելով ես խոսում, ունես դու ուսում, Որտեղից ես այտենց եզություն լսել, որ մի հատ էլ այսօր է պարլամենտից պետք է խոսած յանեմ կոկոլի հրաժարականը թող ոչ մեկ չուզի, մի հատ էլ էս աննասուն է կներեք էլի բայց սևերով, դրել եք մանկուցի շերը, մանկուցը ասել է, որ Նիկոլը չպետք է հրաժարի, հետո вообще մանկուցը ղետնից դուս եկե ինչ է պարլամենտ, այդ ինչ է հնարավոր այդ երկրում Մուսրներից եք վաղ, մուսրնեք դուք ես ձեր տիրոջ մայրիկը, մլիցեքը կանգնել են, այսպես Թուրքիայի արևով երդվող աննասունի ծնունդներ են պաշտպանում, իրանց ոչ մեկ չի ուզում վնասի,
Իրանց պետք է նստացնել, տարեք նստացնեք եզեր տիրոջ մայրիկը։ Խիպատի տես Թուրքիայի անունից լաքշի մեջ բարբաջող աննասունը։ 5000 կյանք առաջ։ Խիպատի ինք իրա պազեզդից դուզ գա հաստի պարլամեն, մլիցա, կարաս ինձ բացատրես, պեպելնիցա, ես քո մայրիկը, ես քո ոստիկանապետազողի տիրոջ մաման, անթասիբ եթիմներ, ընչի է շիշ բրնողը տնից հաստու պարլամենտ, ու միատել դրան առաջ հատատը տալի եզեր տիրոջ մայր, դուք իշ մլիցա եք արա, պատգամավորը տենց լեզվում խոսալու համար պտի կանդալեք տարեք ես դրա մաման, հող ծախացներին, բերել եք շապիտոտ, ցիրկը որ ցուցեք տալի ամեն օր, հետո դեպար ռուսը չի թողում, որ իշխանափոխություն անենք, թուրքը ես ինչ բան ասեց, ես ինչ օրը գնալու են բանակցության, ագնեն աննասունը թուրք դեսպան այդ պաշպրոշտի արած եզի հայվանը, տիպը ժողովուրդը թող չգնա ցույցի ագնեի, բա ինչ անեք արա, այդ դեբիլի ծնունդներ, բա ինչ պետք է անեք, դուք այդ գործ եք անվանում, դուք Հայաստանի վրա գործ տվողներ եք արա, Ես դες դնեմ ինչ վերլուծություն պատմեմ, ձեր ով եք դուք վաբշե, դուք հայ եք վաբշե։ Սյունիքցիների ձենն է կտրվում, կադրերը նկարում են, թուրքը բերեք ցուցանակ է դրել, թե բա welcome to ոբշե մետ անասունների երկիր, հայվաշների անասուն երկիր։ Բերը դրել են Սյունիքի մեջտեղ, դուք նստել եք, ես իմ ինչերից եք խոսում։ Լավ, ասենք թե մի երկու շաբաթ է, լավ, մաքսիմում 2 ամիս է, ձեր տակ աննասուն տների մեջ վեր ընգակ, ձեր հետույքների վրա, հետո թուրքը ձեր հետույքին չի ասնելու, սպասում եք սամանը բացի, որ թռնեք, ինչի ձեզ վերցնելու են, սաղ շենգենը պագա, ուր դուց են ձեզ վերցնելու, արա, հետո եթե թռնող եք առավել ևս, հրաժարականները տվեք ռադար, կով որ չի թռնելու են, թող վերցնի այդ պաշտոնները, թող մարդիկ աշխատեն, Сам им не хочется, ուրիշներին չեք տալիս, не хочется, не можется, դուք ես զարմանում եմ вообще, ես արդեն գոյատևմա բնած չի, եսի համա հայկական, կոտորացից 5 պակասը, կոտորացից 5 պակաս, ազգը նստելա, այն մեկն էլ ասում է, մենք գերիներ ունենք, մենակ գերիների մասին պետք է մտածել, չգիտեմ ինչ ես, ով է մտածողը քո գերիների մասին, քո պնեն, որ մի ցելի գիշեր, սաղ ադրբեջանական, թուրքական մամլոմիջոցները զանգված էին, որ մամուլ այսօր բացել եմ Արաբստաններից սկսած Եվրոպաներով, Ամերիկաներով վերջացած, Ռուսաստանով վերջացրած, սաղ գրածան, որ հայերը սադրել են թուրքերին, սաղ Ձեր աննասուն ագնեն, ձեր աննասուն պնը չի պատես, դրանք պետք է գերիների հարցով զբաղվեն, Արման Թաթևյանն է գերիներով զբաղվում, Փարքաստո իր ձեռքն է, բայց այս աննասուն շակալ լակոտների, որ հենց թողում եք այտենց գան պաշտպան նստեն պարլամենտ Էսյանեյան, այդ աննասունները այդ մարդու տակնել են փորում, այդ եթիմի հայվանները։ Բայց եթե մենք այսօր այս հայվան անասուններին, եթե չհանենք այս պաշտոնից, վաղը ուրիշի տղայքը գնան գերին գնեն, վաղը ուրիշի տղայքը գնան զոհվեն, Ամեն մեկը իրա մորթի մասին է մտածում ու տենց մտածելով հլա այսքան լեզու ունեք ասեք որ ռուսներ մեղավոր կամ են ռուսը ամբողջ ճակատային գծով հեսա կռիվը սկսելու բայց ձեր համար չէ իրա համար է այդ կռիվը սկսելու այսօր Չեչնիան է ասե թուրքը ու ոչ թե որ ինքը չուզեցավ հային օգնի ինքը հային ասում է Այս մորները ծախած եթիմ թուրկանասուններին կարակ ռադանեք մի հատ նորմալ իշխանություն լինի, որ ես կարողանամ իր հետ հետախուզական ու ռազմական լոգիստիկա փոխանակեմ։ Դուք պատկերացնում եք սորոսական աննասուն Արմեն Գրիգորյան աղ լակոտի հետ, կամ այս աննասուն Ագնեի հետ, կամ այդ եթիմ անասուն Վաղոյի հետ, կամ ով է հերթական եթիմ ածի Են որ նամակ են գրում դուս են գալի, չեն կարում ձերբակալ են եթիմ անասունին թիվ 1 երկրի։ Կամ դրանց հետ իրանք գան ինչ-որ այտենց լոգիստիկա կազմակերպեն, իրանք լոգիստիկա կազմակերպում, ասենք Լիբիայի Հաֆթարի պես գեներալի հետ։ Հայաստանին Հաֆթար չունի իսկականից։ Թե ընդ էլ ամրցակցություն, մի երկու ձյաց կա, այտենց բան, պինգվինաշեն, բան սենց, ես մենակ եմ, ես միակն եմ, ես բան սենց, ինչ-որ տենց, ինձ դուր չի գալի այդ վիճակները։ Ես առնվազն մի 5 հաղթար Հայաստանի Արցախի համար հենց հիմա կարամ թվարկեմ։ Առնվազն 5, առնվազն։
ու կամ որ Թավիշի հետ առնում տալիս են ու չեն ուզում են մնացած ձյաձերի հետ համագործակցեն ասում Հայաստանը իմն է այս իմն է այս սարն իմն է այս ծառին պաշտոն եմ ուզում ու մենք չենք զգալու դա Հավթարի պես մարդա պետք որ Ռուսաստանը մարդավարի գա հակա աբեկչական կենտրոնը դնի թուրքերի մաման լացածնի վարձկաններին հետ դուք չեք արել դրա համար է մտել այդ վարձկանը Չեչնիա որտեվ կոկոլանոց անասունների հիմնական նպատակը են այնտեղ քորանասուն Լևոնի ասած որ անում թե Պուտինը իրանցից վախենալով էսա հրաժարական է տալու կամ շատ Ռուսաստանը ուզենա քանդեք հո դուք եթիմ չեք Ռուսաստանը քանդվեց Թուրքիան ձեզ գիտես ինչ է անելու Պարզիկի հետ միասին Յանը մի ատամ էլ ունեք մի քյավտար այս 5000 տարվա մեջ ատամները չսարքած երկիրը հասարակություն ենք դարել այդ մի ատամն է մնացել այդ մի ատամով ինքը ուզում է Պուտին ծամի Էրդողանի վրա չի կարում բնականաբար Ինչի ռուսը թողելու է լյուբոյ ռուսը թող Պուտինը չի լինի ուրիշ մեկը լյուբոյ ռուսը Ելցինա նման Լենինա նման ինչա նման ուզում է լինի թողելու է որ թուրքը ռուսի վրա պարյադը քայլացնի Կտացրած եք դուք Գործակ կանի կքամի, փող կքամի, ես կքամի, են կքամի, ձեզ հետ կքամի Որտև կասի, սովքեն են սրանք Իրանց երկիր ամտ է թշնամին Եկ է մտելասյունիք, սրանք նստել են պարլամենտում Ասում են ես ինչին չեք մանդատից զրկում Վատ է կարա Ձեր հետով պտի նստի սեղանի շուրջ բանակցությունների Մետ ձեր վիճակը նա այդ կողքից Նստած մտածում եմ, ասում եմ շատ կարևոր է, որ այսպես Գիբրալտարի խնդիրը Բրիտանիայի, Իսպանիայի միջև Գիբրալտարը չի ցանկանում Brexit-ի պայմաններում դուրս գալ Եվրոմիության հետ իր ունեցած այսպես ֆորմատիվային այսպես framework, ինչպես համաձայնագրից Ասել դա բերեմ կապեմ գեղեցիկ այսպես անտագոնիզմի հետ Բրիտանիան, Ամերիկան ընդդեմ Չինաստանի, Ռուսաստանի, ասում Մեկը բացում հայկական լրահոսը Ցույց չեմ տենում, եկե մտել են իրանց երկիր, եկե մտել են երկիր, իրանք պարլամենտ են ցույց տալի ու քննարկում են լուլու վախում է պատասխանի հարցին, այս մի շակալյո աննասուն հայվանը ամբյոնից սպառնում է, Անդոնը ինչ-որ մի հատ հերոսի մոր է հայհոյում, Այդ դուք եք մեղավոր, որ անդոնները կարան քաղաքում են սվռան, մի հատ էլ ավտոյից դուրս գան, մի հատ էլ մեր քրֆեն ասենք թե Ոչ մի ուրիշ երկրում չեն թողի Օրինակ կենտրոնական Աֆրիկական հանրապետությունում եկան Ռուսաստանի Դաշնությանը ասեցին այս աննասուն տերորիստները եկե հարձակվել են մեր վրա Եկեք մի բան արեք Գեներալ ձյաձերով եկան սաղ սովետական շկոլը անցած ասին հարց չկա Հիմա անդր ռուսները զենք, թուր, թվանք, զինվոր սաղ իջեցրած կոնկրետ կռիվ են անում նույն բանը Լիբիայում Նույն բանը Սիրիայում, ինչ է կատարվում Հայաստանում, որոշ ընդիմադիրների, որոշ կտցրած Սորոսի թուլեքի, լինի աչակողմյան ծայրահեղ, թե ձախակողմյան ծայրահեղ, թվում է, որ իրանք ըլնելու են հաջորդ վարչապետը։ Իրանք ժամանակ ունեն նստեն մտածեն, Եթե ես սրա այդ սենց խաղամ, դեմից ասեմ, որ հայ ես Վազգեն Մանուկյանի թեկնածությանը կողմ եմ, բայց հենց ձյաձը սենց մեջքով շուր գա, ես հելնեմ թռնեմ Մոսկվա մարդ ուղարկեմ այսանեն երկրները, մի հատ հարցնեմ ասեմ, բայց խի խոսքի օրինակ Վազգենը Մանուկյան, ես են հենց ոչինչ տղա եմ էլի, ասենք սկան փող ունեմ, սս կապեր ունեմ, բան դրանց սաղ եմ դնեմ օգտագործեմ ձյաձ հարց չկա, բան սենց է Ավտոպիլոտով եթիմ անասունություն խոսացող կերպարներ Ձեզնից ինչ վարչապետ, դուք պատերազմի ժամանակվա մարդիկ եք վաբշե Դուք տզրուկներ եք, որոնք աճել են, պատերազմ կռված, հողեր ազատագրած, դիվանագիտական նվաճումներ ձեռք բերած, մարդկանց գործին Այսենց տզրուկի պես, այսպես կպել եք, արունը խմել եք, հետո որոշել եք, որ դուք եք Այնքան եք այդ մարդու արունը խմել, ձեզ թվացել է, որ ձեր խմած արունը նշանակում է, որ դուք եք արդեն գեներալ, նախագահ, ձեզ ինչ բան եք ներկայացնում։ Ու մի հատ կոկոլ եք մեյդան գցել, որ յանեմ հեսա կոկոլը, բան, հեսա սաղին իրանց կնստսնեն, ու դուք սաղդ կդառնաք ազնիվ սեփականատեր։ Հայաստան աշխարհի, եւ ես իմ քանի գլուխը քաղաքացին հետ դուք գլխով եք սաղից հաշվում։ Ուրեմն այդ կուսակցությունների ժողովուրդը, որ ձեզ շատ լավ ճանաչում են, ոսս պատմում եմ, դուք սաղը տեսնում եք ինքներդ ձեզ հայլում եք, դուք բոլորդ հերթով, ամենա ներքևի աստիճանից մինչև ամենա վերևը ընդուք մինչև այդ մարդիկ, որ ձեր գլխին են։
Հերթով պատասխանատու եք այն ամենի համար, ինչ որ կատարվել է Տավուշի դեպքերից հետո կատարվել է 44 օրյա այս առաջին էպիզոդում մինի վայնուշկայում եւ հետեւաբար պատասխանատու եք այն դարափի համար, որը թուրքը բերելու է Հայաստանի գլխին ու ինքը թքած ունի ձեր վրա, ինքը թքած ունի կոկոլ անասունի որևէ ստորագրած հայտարարության վրա, ինքը թքած ունի ինչ այդ թղթով իրան տրվում Իրան մենակ հետարքիրը սաղ Հայաստանը, ձեր սաղի գլուխները, ձեր սաղի տները, ձեր սաղի հողերը, ձեր սաղի փողերը, իրան ուրիշ ոչ մի բան հետարքիր չի, ինքը չի հարգելու ոչ մի բան։ Դուք պատասխանատու եք այս ամեն ինչի համար, եւ դուք պետք է ստիպեք ձեր կուսակցությունների ղեկավարներին, որտեղ ինձ թվում է իրանք вообще չեն տիրապետում իրավիճակին։ Իրանք չեն տեսնում, թե ինչ է կատարվում, հա? Որ իրանք այդքան էլ տենց բան չեն, էլի պատերազմի վախտվա մարդմուրդ չեն, այս ինչ չեն, այն ինչ չեն։ Պրիվետ լայվ եմ անում 1 վայրկյան։ Այ, բանայի ամ։ Սորոսին ոչ թե կրիշ են սարքել, այլ Սորոսը սիրուն Հայաստանը ծախում է, Թուրքին է տալիս, այդ իրանց կրիշը չի, իրանք եթիմ անասուններ են, իրանք պալյուբոմու, որտեղ էլ իրանք ծնվեն, որ երկրում էլ իրանք լինեն եւ այլն, իրանք բոլորը ի ծնե ի բնե դավաճաններ են, բոլոր երկրներին հատուկ է։ Էս ինչա սա հիշեցին հիմա ինձ գրեն, այ քեզ բան։ I'm doing live, hello. Ես չեմ հասկանում, ինչի ոչ մեկ այս պահին փողոցում չի, այդ բոլոր 17 կուսակցություններից, համ պատրաստից, ու մի ասեք, որ ժողովուրդն է մեղավոր ու չգիտեմ ինչ, առնվազն 4 առիթ է եղել, որ դուք մտնեք սաղին հավաքեք տանեք, ձեր պրոբլեմը այն է, որ այն իրադարձությունները, որ գալու են, այն պատերազմը, այն թուրքական աղետը եւ այլն, այդ ամեն ինչին ձեր ղեկավարները չեն կարա դիմակայեն եւ իրենց սխալները անցյալ թե ներկա իրենց չի ներվելու եւ ձեր ղեկավարները պատրաստ չեն զոհողության Էտա ձեր պրոբլեմը ու դուք ֆակտիչեսկի տանում եք այս ամեն ինչը ավելի մեծ աղետի քան կարելի է պատկերացնել դուք եք պատասխանատու այս վիճակի համար Չասեք մենակ Նիկոլնա, մենակ ինքը գնաց ստորագրեց, այդ նույն ԲՀԿ ԼՀԿ-ով դուք պարլամենտում նստած եք եղել 27 տարի, դուք նույն տունտունիկները խաղացել եք, դուք Արմեն Սարգսյանի հետ հանդիպել եք, ձեզ թվացել է դուք ամեն ինչ կարաք ստանաք, սրան հրատակը փորելով, սրան դատի կտանեն, ոչինչ թող գնա նստի, դուք եսիմ ինչ կդառնաք, ու դուք չեք դարձել, ու դուք չեք դառնալու, որովհետև այն գեոքաղաքական տեսլականը, որը ձեզանից շատ ավելի հզոր է եւ շատ ավելի մեծ գումարների բազար այնքան մեծ որ դաշը երազում չեք կարա հաշվեք իրենք են պարտադրում թե ինչպիսին է լինելու Հայաստանի ճակատագիրը ու այդ իրողությանը ու այդ իրավիճակին դուք բացարձակ չեք տիրապետում ձեզ թվում է ձեր գեղի քաղաքական բազարները գերակայում են ամբողջ տարածաշրջանի գեոքաղաքական մեծ եկյա ես իմ քանի Տիլիոն չգիտեմ դոլարի արժողության խաղերին ձեզ թվում է դուք ինչ որ բան եք ձեզնից ներկայացնում դուք հայրենիքի հանդեպ համեստություն չունեք որտեվ երբ որ գաք հասկանաք հայրենիքի հանդեպ դուք պետքա համեստ լինեք հայրենիքը պետքա գերակայի ձեր ցանկացած նկրտում որ ձեր անձնական մորթապաշտական եսից է բխում այդ ժամանակ նոր հայրենիքի արժեքը կարա այդ եսիմ ինչքան դոլարանոց այդ եսիմ ինչ գաբարիդի գեոքաղաքական խաղերին դիմակայի ինքը բոլոր իրավունքները եւ բոլոր հնարավորությունները այդ առումով ունի իսկ դուք չունեք Նստել են ժամերով պատմում են այս ինչի մանդատը, այս ինչ հանձնաժողովից անում են, կակոյ հանձնաժողով, դուք նստել եք ոչ լիգիտիմ կապիտուլյանտ պարլամենտում, կակոյ հանձնաժողով, վաչոն վապշի, արա ինչ մարդու իրավունք, եկ է մտել են Հայաստան, ինչ մարդու իրավունք, ձեր սաղ մարդիկ ովքեր վստահել են ձեզ, պետքա ձեզ
պարտադրեն, որ դուք մի քիչ զիջումների գնաք, ընդունեք ընդհանուր ազգային փրկության կոմիտեն ու վերջապես չգնաք պարլամենտ, գնալուց ցույց անեք պարլամենտի ներսում, իրանց օրը սևացնեք, որովհետև դուք այս ձևով իրանց հետ հավասար եք, երբ որ դուք նստում եք այդ լուրջ դեմքերով, իրանց հետ ընկնում եք ինչ որ իրավական դեբատների ու չգիտեմ ինչերի մեջ, այդ ողբերգություն է ուղղակի։ Դուք իրանց տալիս եք լեգիտիմություն, որ ինչ, որ անասուն ամսի 31-ին եթե ասենք ռադը պետք է քաշի։ Ինչ է ասելու։ Ասելու արտահերթ թող լինի ու դուք միանգամից սենց ցածկելու եք այդ վագորին ու մենք դա թողելու ենք, դուք ընդունակ չեք ղեկավարելու, պետք է լինի կոալիցիոն ուժ ու դուք չեք կարա այդ կոալիցիոն ալիքը, որ 1.5 ամիս է դրելու օգտագործում եք, այդ ալիքի վրա դուք գաք դառնաք, դուք դրա իրավունքը չունեք ու ինչքան ուզում եք նեղացեք, վատը զգացեք, չգիտեմ էս եղեք, ինչ ուզում եք եղեք, հայրենիքի կորուստը չի ներվում ոչ կոկոլին, ոչ էլ ձեզնից որևէ մեկին, ընդ որում հավասարապես չի ներվում, դուք չեք կարողանալու հետո ասեք, տես ես ես ինչ օրը վեկացա, ես ինչ բան է ասեցի, քո գործը ասել է չի, այդ ես քաղաքացի կարամ ասեմ, քո գործը անելն է, դու պետք է անես դա, որովհետև դու ունես այդ բոլոր իրավասությունները և ռեսուրսները դա անելու, և դու դա չես անում, ու այս մի կուսակցությունը չի, ու շատերն են, դուք պետք է մտնեք դատախազություն լայվ կամերաների տակ, բոլոր իրագրողական թիմերով, դատախազին ստիպեք, որ փաստերի հիման վրա ինքը հենց հիմա գնա, այդ աթոռից շարժի իր հաստ հետույքը և գնա մտնի այն մյուս հետույքի վրա վերընկած աթոռին կպած անասունի մոտ, որ բունկերում էր, որ պահվտելիս լինի, իրան կանդալի ու հանի ու վսյո Այդ դուք չեք կարում, հմի ձեր բիզնեսից մի թքյայի կպել էին, հանելու եք, ես իմ քանի հազար հոգի, ես իմ ինչեր եք խոսալու, ես կոմեն կոմ, բան, սենց, էլի։ Երեկվա այդ պրիդուրը կաննասունի դավաճանական հայտարարություններից հետո, այսօր դուք նստել եք պարլամենտում, ինչ եք քննարկում։ Իմ մոտ էս տպավորությունը, որ դա կեղծորակարգ էր, դա իրողությանը չի համապատասխանում, որովհետև այդ հարցը ինքը կարևոր հարց չի։ Այդ հարցը էական չի, երբ որ դու դե ֆակտո պատերազմական իրավիճակի մեջ ես և թշնամին մտել է քո սահմանը, անցել է, ուզած բանը անում է, երբ որ դուք նստել եք պարլամենտում այդ լուրջ ռոժներով, իրար յանում սպառնալով, որ տեսեք, ընդդիմությունը ու չգիտեմ ինչը ռինգ են հելել, դուք ռինգ չեք հելել, դուք իրար թիմ եք աշխատում այս ձևով, ոչ մեկ չէր խոսում Սյունիքի սահմաններից, այս կապիկություն եք դուք անում, արա։ Այդ ինչի բունդ չեք անում, ինչի պետք է այն ընդդիմությունը, որը դեմ է հայրենիքը վաճառողներին, ինչ եք նստել իր այդ հավասարի վրա, ինչ որ արգումենտացիաներ բերում, անցել այդ արգումենտների ժամանակ, ինչ եք լեգիտիմացնում դավաճաններին և հանցագործներին, ինչ եք լեգիտիմացնում, լուլուին վախացնում են չի կարում մանդատը վայր դնի, ասենք դուք իր այդ հավասար եք, թե դուք էլ եք այդ նույն օրի, մեծ կարեք բացատրեք, ինչումն է զադերժկան, Որն է ձեր պրոբլեմը, ով ինչ չի կարում կիսվի, տվեք էլի ինձ այդ էլեմենտներ այդ x-ը, y-ը, մի հատ տվեք հասկանանք, գտնենք, ով է այդ x-ն ու y-ը, ինչն է ձեր ցավում, սաղ ազգը քունը կորցրած, սաղ ազգը, ոչ թե ժեխը, ով որ այսօր Հայաստանի սահմանների ամբողջականության ու անվտանգության մասին չի մտածում, էնի ժեխը, էնի խոզի բուդ է, էդի ոչ թե ինքն է խոզի բուդը ուտում նոր տարվա գիշեր, խոզի բուդն է իրան ուտում նոր տարվա գիշերը, որտեղ աննասուն է ինքը խոզ է, Դուք մեզ եք պատասխան տալիս, ոչ թե այդ ժեխին շատ հեշտ է ասել, այ կգաս պարլամենտի առաջ կկանգնես, կասես վայ չի կարելի ես ինչին մանդատից զրկել, որտև այդ մարդը չի հասկանում քաղաքական այս գործընթացները, բայց ես էլ հոտենց այդ մարդկանցից չեմ արա։ Ու այս ֆոնին, եթե կան ուժային ձյաձեր, վերցրեք գործը ձեր ձեռքը, մի հատ այս վիճակը նայեք հլը։ Հետո չասեք ռուսնամեղավոր, չասեք թուրքնամեղավոր, այդ դուք նստեցիք, ոչինչ չարեցիք, դուք նստեցիք, ոչինչ չարեցիք, ունես չի, որ չեիք կարա, կարակ, բայց չեք ուզում, ու այն հաշվարկները, որ դուք անում եք, այն հաշվարկները հանում, որի դուք չեք ուզում, սաղ սխալ հաշվարկա, մաթեմատիկորեն, սխալ հաշվարկա,
Գեոպոլիտիկայի հետ որևէ աղերս չունեցող։ Իսկ գեոպոլիտիկան դա մի բան է, որ ձեզ կզծրած ունի։ Դուք դրա դեմ ոչ մի բան չեք կարող անեք։ Ոչ ձեր ախրանաները, ոչ ձեր չգիտեմ ինչ որտես ցուցարարները, ոչ ձեր կուսակցությունը, ձեր մասին ոչ մեկ չգիտի աշխարհում։ Ոչ մեկ չգիտի դուք ով եք, դες բանի տեղ դնող չկա, որտեվ քանի դեռ դուք հանուն հայրենիքի ոչ մի բան չեք արել, դուք քարտեզի վրա չկաք, դուք մենակ կարաք Հայաստանի փողոցներում ակլորավարի քայլեք ու ասեք, որ դուք ձեզնից ինչ-որ բան եք ներկայացնում։ Տարածաշրջանային քաղաքականության առումով միջազգային էլ չեմ խոսում, տարածաշրջանային դուք you are a one big zero a nothing, դուք զրո եք, քանի դեռ դուք վճռական քայլ չեք կատարել։ Եվ ոչ մի քաղաքակրթական բազար հաշիվ չի։ Ոչ մի օй մենք կշարունակենք, մենք էսպես, մենք այնպես, չգիտեմ ինչ։ Իսրայելի ցույցերի մասին, որ ես օրինակը բերում եմ, Իսրայելի ղեկավարությունը, այդ նույն կառավարությունը իրանց նպաստներ էր վճարում կորոնավիրուսի ժամանակ եւ այլնի ժամանակ։ Այս մարդկանց ինչով է ապահովելու։ Իրանք քանի անգամ պետքա ցույցի դուրս գան։ Ուրեմն вы в заговоре с Նիկոլом, հա? Իր այդ գործարքի մեջ եք մտել, ժողովրդին հանեք, հոգնացնեք, ելնեն գնան տներով, որտեղ այդ մարդիկ պետք է իրանց տները պահեն, իրանց երեխեքին պետք է պահեն։ Դուք ինչով եք կոկոլից տարբերվում, նույն պոպուլիզմն է։ Ու այդ դեպքում ռադիկալներն են անցնելու գործի, բայց ով որ անցավ գործի, նա էլ իշխանության հավակնորդ է լինելու։ Ու դուք вообще եք զրո դառնալու։ Вообще եք զրո դառնալու, то есть даже ձերեն ամենապարզ ձևով, даже ձեր շահը չեք հասկանում որտեղ է։ Մենակ նեղանալ գիտեք, մենակ ինպես մարդիկ, որ ձեզ չոտ կբացատրում են ինչ տեխնոլոգիա աշխատում, դրա դեմ ոնց է պետք անել, ինչքան մասնագետ է դիմացը խոսողը, այնքան նիժլաննի է այդ մարդը ձեր համար։ Որտեվ ձեր կերակրափողի մասշտաբով ու շարավիղով եք դուք մտածում, ուղեղի կամքը, ուղեղի մտածելակերպը թելադրվում է կերակրափողից, ոչ թե ողնուղեղից, ոչ թե ենթագիտակցականից, հայրենիքի զգացողությունից։ Դες սաղիդ պետք է դասընթացների տանել կա գրոդին ունադելուպից։ Սյունիքը հանձնում են, ես նստել եմ պարլամենտին իսկ եմ նայում, բհկը լհկը, նստել եմ յանում թե հաթաթա են տալի, կայլ, ինչ եք հաթաթա տալի։ Վսրկոտից բրրեք դուս անեք ըտուց։ Տարբերություն պետք է լինի, ով է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եւ ով է Տազիկստանի համար ընդունելի ապազգային ժողովի պատգամավոր։ Դուք չեք ուզում, ես օրինակ չոտքի զգում եմ, ես թրքասերի կողք չեմ կարում նստեմ, վրից թրիկի հոտ է գալի։ Դուք ոնց եք այդ թրիկների կողքը նստում, ինքն թրքաբարոյ են, հա, թրիկի պես է խոսում են, թրիկի պես է իրանց պահում են։ Լուլու չես ուզում խոնարհվես թուրքերի առջև, թե վախում ես կյանք։ Մի հատ ջիգարով, մի հատ գնաս Սյունիք, մի հատ խոնարհվի։ Լավ եմ անում սենց եմ խոսում։ Այդ պահից, որ դուք պատգամավոր եք, դուք պարտավոր եք համազգային շահի ներկայացուցիչ դեսպան լինել, օրենսդրական մարմնում, իսկ ձեզ թվում է, որ մենք ենք ձեր ներկայացուցիչը, ձեր այդ ինչ-որ տենց, այս թատրոնը, որ բեմադրել եք, մենք էլ դեբիլ ենք, չենք հասկանում, թատրոն ենք տենում, ասում ենք, այս թատրոն չի, այս իրականությունը, շատ սիրում թատրոնն է, ու շատ զզվելի թատրոն է, դրամատիկական ձիրքերն է, աստված տվեց չի խնայեց, ես հասկանալի է, հետո Սյունիքում տազիկական ցուցանակա դրած, ճանապարհան նիշա դրած, դուք նստել եք ինչից եք խոսում, вообще ինչ եք դուք ներսում նստած, ես չեմ կարում, այս թեմայից այն կողմ չեմ կարում անցնեմ, նստած ոգևորված սենց քշտում եմ սվիտերը սենց բան, մի հատ Իրանը, Թուրքիան, Իսրայելը, այս կողմ, մի հատ հələ դնենք այս խաղատախտակը, ով ում վրա ոնց ինչով է գնալու, ով ոնց է պաշտպանվում, ով ինչ զենք է առել, ով ում ոնց է քրվում, ով ինչ պատասխան է ստանում եւ այլն, մի հատ իմանանք Հայաստանի դիրքը, արա գալիս եմ Հայաստանի վրա, այսպես ասում եմ, չկա սենց բան, չկա սենց բան։ Ու ցավը այն ամենամեծ ցավը այն, որ դու տենց նայում ես ու ասում ես, բայց խի ես տենց ասում։ 7 freaking centuries straight, 7 centuries straight, 7 դար, հայը ուղեղից ետ հիմանում է, երբ որ թուրքի ոսկի է տենում, երբ որ փող է տենում, ետ հիմանում է, ինքը չգիտի ոնց այդ փողը ծառայեցնի երկրին, ինքը տենում է այդ մի թիքա չգիտեմ, ինչը մի թիքա է,
Այդ Էմիրատի շեյխն է դեբիլ, թե Սաուդյան Արաբիայի շեյխն է դեբիլ, թե Քուվեյթի թագավորն է սուլտանն է դեբիլ, որ տարբեր ճանապարհներով հսկայական խրթին, որ պատմեմ ինչ դիվանագիտական շերտեր են կազմակերպել այնպես, որ ցանկացած դեպքում Թուրքիան բռնկվի, թե Իրանը հանկարծ որևէ կրակ իրենց երկրի վրա հանկարծ չթափվի, որովհետև տեսել են 48 թվականից ի վեր այնքան պատերազմ, այնքան չգիտեմ ինչ են տեսել, այն մարդ այդ անապատի արաբը նստել է, կես դարի մեջ սովորել է ոնց դիվանագիտություն խաղացնի, այնը բազմավեկտոր ամբողջ այսպես վեկտորներով, դրամաչափերով, Լոնդոնում պահում է ֆինանսների այսինչ հատվածը, Վաշինգտոնում պահում է Մեյդինի իր ֆինանսների ակտիվների այսինչ հատվածը, մտնում է ինդուստրիա Չինաստանում այսքանով, Ռուսաստանի հետ OPEC-ում ներգրավում է այս ձևով, զենք առնում է սրանից, նրանից, այտենց իրանք ինչ որ այտենց շվեյցարական վիճակների մեջ մտցնում են, որ հանկարծ որևէ կերպ ու ընդ որում ինչպես էլ որ այս բալանսը փոխվի ԱՄՆ-ի Ռուսաստանի Դաշնության միջև կապ չունի որ իրանք ամերիկացի ու ռուս են առհասարակ մարդկային պատմության մեջ եղել են երկու հակառակորդ բևեռներ միշտ այդպիսին է մի տեսակ ոնց որ մարդ ուղեղի պես է լինի չէ երկրագունդ աչք կիսագունդ ձախ կիսագունդ այս մեկը սենց է մտածում ավելի ռոմանտիկ երազական այն մեկը ավելի սառը հաշվարկով այդպես է մարդկային քաղաքակրթությունը պետք է ունենա այդ աչի ձախի այդ մրցակցությունը հոգևորի նյութականի որպեսզի ինչ որ մի էվոլյուցիա ապրի հոգևոր մտավոր եւ ֆիզիկական այդպես է մարդու օրենքը այդպես է այսպես Դարվինը լաստուն հավատալով հանդերձ նստե սիրուն սաղ գրել է բայց ես չգիտեմ այդ 17 կուսակցություններից ինչ որ մեկը Դարվին կարդացել է որ հասկանա ոնց է դա կապվում մեր հետ եթե անաբատի արաբը սովորել է եթե Իրանը ամբողջովին շրջափակված վիճակում առնվազն 5 տարբեր ռիչակներ ունի ԱՄՆ-ի եւ Իսրայելի վրա ազդելու առնվազն հարավ-արևելյան Ասիայից սկսած մինչև մերձավոր արևելք 5 տարբեր երկրներում Այդ ինչն է հայի խանգարում, որ ինքը չունենա այդ մանևրելու հնարավորությունը, եթե ունի իրեն օգնելու պատրաստ առնվազն երկու ռազմավարական հուշկու ուժ ներկայացնող հարևան երկրներ։ Այդ ինչն է մեզ խանգարում։ Այդ Բայդեն ինչ կանֆետ է ցույց տվել, որ այս թավշի անասուն լակոտների ինչ որ կանֆետների են սպասում, ինչին են սպասում հայերը։ Ես ու պարզը չի, հայը սպասելուց ավտոբուսի կանգառում է կանգնած, չգիտեմ, այնտեղ օդանավակայանում է, այնտեղ չգիտեմ որտեղ է, ինչով է ուզում թռնի, ուր է ուզում թռնի ես հայը, ուր ես ուզում հասնես, Հայաստան ես ուզում, չես ուզում, եթե ուզում ես ոնց կարաս դու ստանաս հապկից ժամանակին հստակ ծրագիր, թե ինչպես է թուրքը հարձակվելու, ինչ մեթոդներով, ինչ զինատեսակներով, ստանաս դրա լուծման բոլոր հնարավորությունները այդ նույն նամակում, պատրաստ ենք զորավարժություններ անցկացնել այս զինատեսակներով, այս սցենարներով, լրացնել այդ զորավարժությունների արդյունքում մի հայտ եկած բոլոր բացերը կոլեկտիվ միջոցներով, բայց դու ունենաս անենց թուրքերի հետ համագործակցող կոկոն ու կոկոլաշեն հանձին ապազգային ժողովի որ իրենք հանուն պանթուրանիստական այս ծրագրերի Թուրքիայի, այնպես անեն, որ հապկը տանուլ տա, առաջին օրվանից որ եկել են իշխանության, որ հապկը տանուլ տա, որ պանթուրանիզմը դառնա հնարավորություն։ Բակը վերցնի այդ պահից, որ Խաչատուրովին հետ կանչում այս լակոտները, մեր պետականությունը ինքնասպանություն է գործել։ Ու ես վստահ եմ, որ հենց հիմա որ սա ասում եմ, լիքը մարդ նստած պատկերացնում է Խաչատուրովը որպես մարդ ու իր անձնական կարծիքը այդ մարդու մասին, չնայած այդ մարդուն ոչ գիտի, ոչ տեսել է, այտենց է հայը մտածում։ Ինքը չի մտածում, ասենք անգլիացին, պարսիկը, ռուսը ինչ կմտածի, կասի Խաչատուրովը սենց ճանապարհ անցած, սենց մարդիկ իմացող, հապկում նստած, հապկում ուրեմն իրան հարգող Բելարուս SSS գեներալները, Ղազախստան SSS գեներալները, Արցախյան հիմնախնդրի մասին այսպիսին է իր տեսլականը, այսպիսի ճանապարհ են անցել, ուրեմն Եթե վերցնում ենք X-ը, ինչ կլինի Արցախի ապագան, եթե հանկարծ ինչ-որ ձևով թուրքը միտեղ խլվլած, բռնատիրական, բռնապետական դիկտատուրա հանդիսացող թուրք Ադրբեջանը, բռնապետ թուրք Թուրքիան, եթե հանկարծ փորձեց մանիպուլացնել իրավիճակը եւ ստեղծել կեղծ իրադրություն, կեղծ դրանք լեգիտիմացնելու իր ցանկացած պոտենցիալ հարձակում, ուրեմն Խաչատուրով դյադյան նստած Մոսկվայում, ինքը շատ մեծ օգուտ է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների անվտանգության համար, բայց չէ, հայը պետքա սկսի, օй, բացենք դեղնամ ամոլագույն հայկական ժամանակը, որ իրականում թուրքական ժամանակ է եւ կարդանք խոճուճ անասուրը, որ սաղ կյանք երրորդ մասի ծերեթելին լքած չկա, ինչպիսի կարծիք ունի, ասենք Խաչատուրովի մասին։ Աշխարհակահաղական ռազմավարական որևէ կրթություն, որևէ հմտություն, ոչ որևէ ճանապարհ չի, մի հատ եթի մաչալ կա,
Ինչ բամբասանքա գրել տարածել Լևոն Անասունի հրամանով, հա, այս մարդկանց մասին։ Մենք ունեցել ենք այդ հնարավորությունը, մենք կարող ենք այս պատերազմը կանխել, եղած լինելու դեպքում էլ կարող ենք հաղթել։ Բայց մենք ունենք ընդդիմություն, որը չի կարում սեպտեմբերի 27-ից առաջ ջանդամ մինչև Տավուշյան դեպքերը չէիք կարում դուզ գայք այտենց ֆանսի վիճակներում դե դուք հանգիստ հասարակական այսպես գործունեությամբ եք զբաղված քաղաքական ձեր համար հոյմ նման չեք ելնեք սենց էմոցիոնալ խոսալ բան ով ասեմ ենք երկիր են կորցնում Մենք աթոր ենք կորցնում ստեղ աղջիկ ջան ինչ հայրենիքից ես խոսում չես լացելնում Արցախը հողը Արցախը իր համար ընդ դրած է էլի բան դե հիմա գեներալներն նեղացել են այսօր նեղացել են վաղը կմոռանան հեսա սասուն իրենց գլխին քսաղին կնստի բան է սաղ կմոռանան թող մենք ստե իշխանության բազար ենք անում մի խառնվ եթե աղջկան մի տվեք եթե բան մի արեք այտենց խանգարում է մեր գործին Ուտենց մինչև սեպտեմբերի 27 ոչ մեկ ցույցի դուրս չեկավ մարդիկ չեն հասկանում այս նույն ձևի մտածում ես պրիդուրկ սաղ կյանք խուսափելա ծառայությունից դասալիկ կեղտերա գրել Էսյանեյան այս անասունը ոնց կարա պատերազմի ժամանակ ինչ որ մի այդպես ռազմաքաղաքական որոշումներ կայացնելու դեպքում քաղաքական կողմը Իրանն է այս յեթիմ ինչ քաղաքական որոշումներ է կայացնելու նենց որ մենք ռազմական գործողությունների դաշտում կամ դիվանագիտական գործողությունների դաշտում տանուլ չտանք Ոչ մի պրիզնատ չի գալի, որ յեթիմը, ասում է կարևորը, եթե յեթիմը դուս եկավ են մի հատ ուժեղ ձյաձի գալու է Հայաստանում ու ինքը պետք է իշխի, որովհետև իրավիճակը իրան է պահանջում։ Բայց ես չեմ ուզում, որ ինքը որ եկավ իմ համար վատ ալնելու։ Ես կարող եմ փողերից կեսը ստիպված լինեմ բյուջեին տամ, ստիպված լինեմ ինձ խելոք պահեմ, ստիպված լինեմ Երևանի կենտրոնը չվերածեմ Լիբանանի Բեյրութի կենտրոնի, չէ, Բեյրութի կենտրոնը լավն է։ Երևանի կենտրոնը նման է Բեյրութի ծայրամասային թաղամասի, որտեղ կարելի է զիբիլի վեդրոնները դնել որտեղ ուզում ես, էլեկտրականության կաբելները քաշել ոնց ուզում ես, в общем, ու տենց բուրավետ տենց վիճակներ։ Չտենց ասիական ճուզողություն կա, էլի տենց չնայած հասկանում եմ որտեղ է վտանգեսյանն, ասում եմ շատ որ վտանգավոր է թուրքը։ Թող ինքն մեռնի, ես եմ մեռնեմ, ինքը թող տնից զրկվի, Ղարաբաղից թող զրկվեն, թող Սյունիքից զրկվեն, թող իս դրանց նայել, դրանց նայի, էսի նայի, ու տենց։ Դուք դրանով եք հիմա զբաղված։ Սաղը վաշխառուներ են, ես մինչև չտեսնեմ, որ դուք անում եք այն ինչ որ ճիշտ է, հիշում եմ Լիլիթ ջան, ռեֆորմիստները դուրս էին եկել, ես տարբեր խմբերի զանգել եմ, ես ուղղակի հուզված համարյա լացելով աղաչում էի մարդկանց, ասում էի խնդրում եմ էլի գնացեք այդ հանրահավաքին։ Մարդիկ են եղել, ասել են ես իրանց հետ չեմ կարա ցույցի գնամ, ես սենց եմ արել, նենց իրանք ոնց ասեմ, թուրքը թքած ունի դուք ինչ բազարներ ունեք։ Թուրքը նենց մի հատ մեծ բազարի մեջ է։ Ու ինքը մինչ ատամներով սենց կարչել է իր ուզածից, ինքը պետք է իր Լոզանի համաձայնագիրը վերանայել տա ու սաղ իրանով անի։ Կամ առնվազն նենց այդ Լոզանի համաձայնագրի լրացման ժամանակ նենց իրավիճակը փոխածնի, որ գոնե ներկայիս տարածքը կարողանա պահի։ Էդ է իր բազարը։ Ու ես լսում էի, այսինքն ես ոչ թե անձամբ այդ մարդկանց դեմ բան ունեմ, առհասարակ, ընդհակառակը, ինչպես կարողանում եմ, ուզում եմ օժանդակած լինեմ, չգիտեմ ինչ օգնած չէ, ոչ օգնության կարիք ոչ մեկ չունի։ Բայց փորձում եմ թուրքի պրիզմայից դիտել իրերի դրության ու ստիպել, որ իրենք էլ դա դիտեն, որովհետև դա շատ ավելի լայնածավալ պրիզմա է, շատ ավելի մեծ հայտ ներկայացնող, ավելի մեծ ներդրումներ կատարված։ Ինքը ունի լուրջ համալրում հանձին Իսրայելի ռազմական հետախուզության, տարածաշրջանային ներազդեցության եւ բրիտանական փոխհամագործակցության, այնտեղի արտաքին հետախուզության հետ։ Դա շատ լուրջ գործիք է մեր դեմ, չափազանց լուրջ։ Որ մի անգամ արդեն գործարկվել է եւ մենք կոտորվել ենք։ Դու ոնց կարաս այդ տեսլականը թողած նստես ինչ որ Երևանի ձեր ինչ որ տենց ես սրա հետ չեմ, նրա հետ չեմ, չգիտեմ ինչ, ու հանուն հայրենիքի դուրս չգաս։ Որտեվ այդ հանուն հայրենիքի միասին դուրս գալը ինքը կատալիստ է, ինքը մակրող գործընթաց է։ Այդ հարցերը սաղ այնտեղ պետքա լուծես իրար հետ։ Մեկը նեղացել է, որ կարմիր քարտը իր գաղափարը չի ես կոմեկում, հա, բայց դուք ավելի շատ եք, ձեր քարտը ավելի ազդեցիկ է, դուք դուս եք, կարող այդ ձևն եք թե այդ մարդիկ ձեզ տեղից շարժելու։ Դուս չեն գալիս, ու իրանք ունեն այդ ռեսուրսը, բոլորը։
Եվ մտածում են, որ այդ ինչ որ այդ որ տեսանք այդ տուրիստական տուրիստներն են շատ այսպես ազդել 2018-ին, ես որ հիշում եմ, այդ ինչ որ տենց գեղցի վիճակները ավտոների վրա կանգնել, թռնել, չգիտեմ ինչ էս կոմ են կոմ, այդ ցիրկը իրանք համարում են, որ մինչև այդ ցիրկից չլինի, չի կարա ուրիշ իշխանություն լինի։ Դա էլ է հետամնացության, քաղաքագիտական առումով հետամնացության նշան։ Երկիրը փրկում են ոչ թե ասելով, որ այն ժամանակ այսքան մարդ էր, հիմա այսքան մարդ է։ Երկիրը փրկում են այնքանով, ինչքանով դու ունես քո ազգային անվտանգության հանդեպ սպառնալիք։ Հիմա այդ Վալոդն ու Վարդուշը ինչ գիտեն ազգային անվտանգություն ինչ է կամ սպառնալիքը ինչ է։ Եթե իրանք այնքան դեգրադացված են, ասում են, դե հա թող Սյունիքն է Թուրքին գնա, այսինչ հա։ Դա ժեխա է, ինքը պետք է որոշի սուվերենությունը ինչ բան է, չէ։ Իրան պետք է ենթարկել իշխանությունը վերցնելուց հետո ճիշտ ձևով երեկոյան դասընթացների, բարի ամենաբուն իմաստով, մնալ լրջությամբ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է իմանան ինչ է անկախության հռչակագիրը, ինչ է սահմանադրությունը, ինչպիսին են իրենց որպես քաղաքացիների պարտականությունները, ինչքան այդ ցենզը բարձր լինի գիտակցական, այնքան ավելի իրենք պետք է մոտենան կուսակցություններին, որպես կուսակցություններից քննություն վերցնող քաղաքացիներ եւ ստիպեն, որպեսզի մենք ունենանք հստակ ուղղվածություններ, այնպես լիբերալ, սոցիալիստական, չգիտեմ ինչ, ես խոսալու, ես գիտեմ մարդիկ ասում են, ինչ ես թող ինչ ես խոսում, ես երբեք տես չի լինի, երբեք այնպես չի լինի։ Եվ որ տենց եք խոսում, այդպես է առհասարակ կյանքի օրենքը։ Պետությունների զարգացումը ինքը ունի իր էվոլյուցիոն ճանապարհ է, ոնց որ երեխան, որ 3 տարեկան է, ինչ որ բան է ծամծում, sorry, լավ, մի տարեկան ծամծում է, որ ատամները դուրս գան, դու ասում ես, չէ։ Այս երեխան չի հասկանում, ես չգիտեմ ինչ, մեկ այդ ատամը դուրս է գալու։ Այս եթե մենք այդ չենք անելու, գալու է կամ ռուսանի կամ թուրքանի։ Թուրքը գալու է ստիպելու է, որպեսի հայը սիրի պանթուրանիզմը, արդեն տեսնում եք ազդում է սրանց վրա, ռուսը գալու է ստիպի, որ ինքը տենց բոժը խրենի ցերա։ Այդ ընդունի։ Իմ ասած եղանակով ավելի կտրուկ վճռական քայլի են գնում, բայց սուվերենություն դեմք ենք պահպանում, ու ես չեմ գտնում, որ Հայաստանը թող սուվերեն չլինի, չկա տենց բան անկախություն, չկա ինքնություն, եւ մենք ամեն գնով այդ ինքնությունը ձեռք բերելու process-ին այնպես ենք մասնակցել, որ երևի մեզանից շատ ուրիշ ոչ մեկ չի, արժանի չի այդ ինքնիշխանությանը։ Երևի տենց ասք չկա, որ արժանի է ինքնիշխանության այնքան, ինչքան հայերը։ Ուղղակի կոմֆորտ զոնա է, հարմար է, եթե քո փոխարեն այդ քննությունը տնային աշխատանք ռուսը անի։ Բայց ռուսի հետ է սենց ես պահում, թուրքն է անելու։ Թուրքի առած ձևով հայը չի մնում։ Ռուսի առած ձևով մենք լինում ենք ոչ անկախ պետություն, մենք մեր գլխի տերը չենք։ Իսկ դա շատ վտանգավոր երևույթ է։ Ռուսաստանի Դաշնությունն առհասարակ դեմ չի, որ մենք մնանք սուվերեն, բայց ճիշտ համագործակցենք։ Բայց խնդրեմ չկա։ Մեռան ասելով, հանեք ես լակոտին, գցեք ենյան, մեռան ասելով։ Այսքան է։ Այսօր ես ուրիշ վերլուծական չեմ ներկայացնելու, այսինքն ճիշտն է պրոստը, որովհետև ես ինձ իրոք, այսինքն Սյունիք ամփոփ եմ, Սյունիք մտնում է թուրքը, Երևանում պարլամենտում նստել է ԼՀԿ, ԲՀԿ, ԿՊ-ի կողքը ու խոսում են, արդյոք լեգիտիմ է, որ Նաիրա Զոհրաբյանին չգիտեմ ինչից զրկում են։ Ես մենակ որ տանում եմ Թուրքի ցուցանակ հայկական տարածքում, ես գտնում եմ, որ ցանկացած իրան ընդդիմություն կոչող այդ դավաճանների պարլամենտից պետք է դուրս գա։ Իրանք թող մենակ մնան։ Կողքները նստել եք որ չանեք։ Ու ցույցերը պետք է արվեն այնպես, որ ոչ մի ԿՊ-ական 5000 տղու կյանք կերած, այսքան գերիներ տված, այսքան հողային կորուստներ տված ու շարունակաբար տվող անասուն падգամավորները իրաց բազիսից դուրս չգան ու չհասնան պարլամենտ։ Ուրիշ բան հնարավոր չի։ Ու թող ոչ մեկ ինչ չխոսա քաղաքակրթություն, մենք այսպես, մենք այնպես, չկա տենց բան։ Քաղաքակրթությունից խոսալու համար պետք է ունենալ ամբողջական սահմաններ, որի ներսում հավասար այդ խոսակցությունը ներելի ընդունելի լիներ։ Վաղուց անցել ենք այդ Ռուբիկոնը, այդ Ռուբիկոնը արդեն կետ է, արդեն գետը չի, լինիա չի, արդեն կետ է, այդքան փուջուրացել է։ Այսքան է, շնորհակալություն ձեզ, մերսի որ միացաք, հարգում եմ, սիրում եմ, լավ եղեք, ցույց, կտրուկ, վճռական ցույց կոնկրետ արդյունքներով, հաջողություն։